Ներկա նախընտրական իրավիճակները ինչ են խոստանում, դուք ինչ եք ակնկալում արդյունքի իմաստով, առհասարակ եւ ընտրապայքարի եւ արդյունքի ընտրապայքարը, եթե արդյունք չկա, ինքան հետաքրքիր է, ես երաշխավորում եմ, որ արդյունք չի լինի։ Ինչու? Որովհետեւ մեր քաղաքական եւ քաղաքացիական դաշտում գոյություն չունի որևէ կուսակցություն կամ կազմակերպություն, որը պատրաստ է երկիրը փոսից հանել։ Այս անգամ այս ընտրություններին դաշինքների պակաս չի զգացվում, հետաքրքիր վերադասավորումներ են լինում իշխանությունից ընդդիմություն, հետաքրքիր է դաշինքով ներկայանալը ինչ է տալիս։ Ես կարամ ասեմ կառավարման մասով ինչ է տալիս, ոչ մի բան, անունակների քանակի ավելացումը չի լուծում խնդիրը։ Ըստ էության ստացվում է, որ դուք, պարոն Մեսրոբյան, ներկա քաղաքական ուժերի մոտ ոչ մեկի մոտ չեք տեսնում պոտենցիալ ինչ-որ բան փոխելու, ինչ-որ փոփոխությունների պատրաստ լինելու, այդպես է ստացվում։ Երկու հանգամանք կա, որը եթե այդ երկուսը լիներ, ես կտեսնեի, դուք էլ կտեսնեիք, մարդիկ էլ կտեսնեին։ Այն ուժը, լինի դա առանձին ուժ, դաշին կամ նման ինչ-որ տարբերակ, մի դեպքում կարող է հավակնել իշխանությանը, երբ ինքը Ա ունի երկիրը փոսից հանելու պրոֆեսիոնալ պատրաստած թիմ, Բ ունի իրական փոսից հանելու եւ երկիրը զարգացնելու ծրագիր, ոչ թե բաժակաճառեր, այլ ծրագիր, ոչ մի ուժ, քաղաքական թե քաղաքացիական, իշխանական եւ ընդդիմադիր Հայաստանում ֆիզիկապես նման պարամետրներով գոյություն չունի։ Կառավարման մեջ մի փայլուն սկզբունք է կիրառվում. աչքը տեսնի, ձեռքը շոշափի, ինձ ցույց տվեք գոնե մեկ ուժ, որը ունի արդեն կազմը պատրաստ մի պրոֆեսիոնալների թիմ, որը ունակի երկիրը փոսից հանել եւ զարգացնել, նման բան գոյություն չունի։ Ստացվում է, պարոն Մեսրոբյան, որ ըստ էության պայքար է գնում խորհրդանում տեղ ունենալու համար, ոչ թե գաղափարախոսության շուրջ։ Այո, կերակրա թաշտին մոտենալու համար, եւ այդ պայքարը մի խորհրդանիշ էլ ունի։ Ամեն մեկը ամեն ինչ անում է, որ իր գինը բարձրանա, որպեսզի ավելի թանկ վաճառվել։ Վաճառվել իշխանությանը, վաճառվել օտարին, կապ չունի, վաճառվել օլիգարխին եւ այլն։ Այսինքն ստեղ ընտրությունների իմաստով հոտ չի գալիս։ Սա մենք ընդհանրապես նայում ենք ինչ որ սահմանադրություն, սահմանադրության կետերը ֆորմալ անցնում ենք, իսկ մնացածը ըստ էության զրոյական վիճակ։ Ստեղծված իրավիճակում, հա, ինչպես կողնորոշվի ընտրողը, հա, քաղաքացին, որ պետք է վերջով ինքը ընտրություն կատարի, ում վստահի, ինչպես տարբերակի ստեղծված դաշտում իրական ընդդիմություն, կեղծ ընդդիմություն։ Ուրեմն այս ընտրությունները կամա թե ակամա դառնում է մի լակմուսային իրավիճակ, որը ցույց է տալիս, հայ ազգ ջան, սրանք այն մարդիկ են, որոնք մեր հետ կապ չունեն։ Այսինքն բոլոր նրանք, ով մասնակցում են, ամպագորգոր հետորաբանություն են կիրառում, իրանց հանգիստ կարելի է հանգիստ թողնել եւ ընդհանրապես չմասնակցել։ Իսկ ինչ պետք է մենք անենք, դա պարզապես ուշադրություն դարձնենք իրականության մեջ արժանիներին, իրենց նկատմամբ պահանջարկ ձևակերպենք, որ իրանք իջնեն ասպարես։ Մենք կակոկրատական հոգեբանությունը ունենք, մենք ընկել ենք անարժանիների հետևից, որոնք եւ հիմա հավաքվել ենք ընտրապայքարի շուրջը, անարժանիների մեջ ընդհանրապես չեն մխր։ Կա թիմ, կա ծրագիր, ոչ թիմ կա, ոչ ծրագիր, վերջ, մնացածը։ Իսկ ՀՀԿ-ի մասին եթե խոսենք, հա, կենտրոնանք ՀՀԿ-ի շուրջ, ինչ շանսեր ունի եւ ինչ կազմով պետք է ներկայանա, որովհետեւ այստեղ մի փոքր իրենց մոտ կարծես թե դեռևս հստակություն չկա, ցուցակ չեն ներկայացրել, ովքեր պետք է գլխավորեն։ Ես այս ընտրությունները առավել եւս տեսնում եմ որպես նույն զիբիլը փաթեթավորված տարբեր թղթերով, տեսակով եւ այլն։ Հետևաբար ինչ անունել ինստանտ, ես տեսնում եմ փաթեթավորումից հետո
an eiuțiune, eiuțiam bața calțiune, voci anvanumner, voci anner, cem canar cu minciu, sa mer țavne, canivor mian camit ans numen canuner, aha, că care în carapițean pogos, pogosean petros, petrosean, miști martu, mătate țela chierpa în piscina, voci anzeri, cam mia. Միասնությունների հետևում չի երևում ինքը երևույթը, հա, եւ մենք հիմա եթե գնանք անձերով կամ տարբեր միասնություններով դաշինքների մասին խոսանք, մենք երևույթը բաց ենք թողնելու, իսկ երևույթը հետեւյալն է. Ոչ մի ուժ Հայաստանում գոյություն չունի, որը պատրաստ է եւ որին պետք է ընտրել. Որպես կառավարման փորձագետ, խնդրում եմ ասել, կառավարման նոր համակարգը, որ մուտք են գործում ըստ էության եւ խորհրդարանի այս մակարդակը իրար լրացնում են արդյոք եւ այս որակի խորհրդարանը, խորհրդարանական հանրապետության պարագայում արդյոք կարող է ապագայի համար որոշակի փոփոխություններ առաջ բերել։ Շատ խելոք ձևակերպված հարց է, ես պարզ պատասխանեմ։ Ուրեմն խորհրդարանական պետական կառավարման համակարգը կիրառվում է վերջի 200 տարվա ընթացքում, ընդ որում նաև կա նախագահական և կիսանախագահական։ Այս իմաստով ես չեմ հոգնում բերել ֆրանսիացիների օրինակը, նրանք աշխարի ամենապարկեշտ ազգը դուրս եկան այդ հարցում, որն է իրանց պարկեշտությունը։ Այսօրվա Ֆրանսիան կոչվում է 5-րդ հանրապետություն, 200 տարի իրանք նախագահական, կիսանախագահական, խորհրդարանական, ամեն ինչը փորձել են, ընդ որում որոշ բաները ոչ մի եկ անգամ, և զգացել են, որ ժամանակի մեջ դրանք շուտ անարդյունավետ են դառնում և փոխել են, և համարն են փոխել, հիմա իրանք կոչվում են 5-րդ հանրապետություն։ Մենք հիմա 200 տարի հետ մնաց գնում ենք ֆրանսիացիների ճանապարով, երևի 200 տարուց հետո մի գուցե կհասկանանք, որ այդ երեք համակարգերը բանի պետ չեն, դա է պատճառը, որ ամբողջ աշխարհում արդեն մի քանի տասնյակ տարի գնում է պետական կառավարման համակարգի համաշխարհային ճգնաժամ։ Ինչքանով արդար կանցնի այս ընտրությունները։ Գիտեք, մենք եթե մեզ թվում է, որ ազնիվ թափանցիկ ընտրությունները վիճակը կլավացնեն, մտներից անենք, որովհետև ընտրության մեջ ոչ միայն կարևոր թե ում են ընտում, այլ նաև ով է ընտրում։ Համընդհանուր դեգրադացման պայմաններում կլինի հետևյալ խնդիրը. Հոգեբուժարանում, իսկ ժողովրդի լեզվով ասած գժանոցում, գժերը ընտրում են գլխավոր բժշկի, իդեմս համար մեկ գժի, այդքան բան։